Շնորհակալություն։ Ուրեմն հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ մենք ոչ թե պետք է գնահատականներ տանք իրար, թե որ թվականներին ով ինչ է արել, ոնց է կառավարել, մենք պետք է առաջնայինք միանշանակ։ Եվ փառք ու պատիվ են մարդկանց, ովքեր 90-ական թվականներին ասենք ասում են պատերազմական վիճակեր, այլ ընտրանք չկար, հիմա հետ չպետք է գնանք, եւ փառք ու պատիվ են մարդկանց մեր գործընկերներին, որոնք մեզ հետ միասին այսօր քայլում են, կան, որոնք Սևանի ջրի մակարդակը բարձրացրել են, ցուցաբերելով այդ ժամանակահատվածին բնորոշ մենեջմենտի ընդունված այն կանոնները, որոնք եղել են։ Մենք մի բան լավ չենք հասկանում, ամեն փուլ իր կանոնները ունի, այն ինչ որ թույլատրված էր այդ թվում և կառավարական ուղակներին այդ տարիներին, միգուցե հիմա թույլատրված չի, աշխարհը փոխվում է և կառավարման և խաղի կանոններն են փոխվում։ Ոնց որ թե հիմա մենք ինչ-որ բաներ ենք էստեղ ասում, հաշվի առնելով, որ այն թվերին ինչ իրավիճակ է եղել։ Հիմա ես չեմ ուզում շատ մանրամասնեմ, ասեմ բոլոր սահմանափակումները, ասենք Ախուրյանի ջրամբարը 550 միլիոն խորհրդ մետր է, այսօր կա 280, Աբարանը 98 միլիոն խորհրդ մետր է, կա 27-28, այդ բոլորը հասկանալի է։ Այստեղ երկու բան եմ առանձնացնում իրարից, մենք ունենք օրենսդրական դաշտ, ջրի ազգային ծրագիր, Սևանի մասին օրենք, ջրային օրենսգիրք, ովքեր են խախտում օրենքը։ Մենք ունենք այդ ունակությունը գնահատական տալու ստեղասել, այ մենք ունենք օրենսդրություն և ունենք ջրի հետ կապված վարչարարություն, այ այս կառավարման համակարգերը միանշանակ խախտում են օրենքը, թե չունենք այդպիսի ունակություն։ Երկրորդ խնդիր, որ խնդիրներն են, որ օբյեկտիվ են, օբյեկտիվ բնական բնակլիմայական խնդիրների հետ են կապված և որոնք են կառավարման համակարգի թերությունը, որ այստեղ կան։ Այ ես պարոն Անդրեասյան կարծում եմ, որ ճիշտ կներ, որ այսօր իհարկե լիներ նաև բնապահպանության նախարարը, որովհետև շատ հարցեր ուղղված են իրեն, և ասեիք, մեր տարածաշրջանում, ասենք Վրաստանում, Ադրբեջանում, Թուրքիայում, այսպիսի իրավիճակ է, ջուրը, որ կչացել է, մենակ Հայաստանի Հանրապետությունում է կչացել, իհարկե այնտեղ լրիվ հիդրո ամբողջ միջավայրը տարբեր են, բայց բոլոր դեպքերում էկոլոգիան, բնապահպանությունը, բնությունը այնպիսի բան է, որ տարածաշրջանային բնույթ ունի։ Է բերեք, ներկայացնեք, ասենք եր ջան, որ այստեղ հարցեր չառաջանա, որ այդ Հայաստանը ոնց եղավ, որ այդպես ջուրը կճացա։ Սա մեկ կարևորագույն հարց։ Երկրորդ կարևորագույն հարցը, իսկ ով է դեմ, որ գյուղացները պետք է ջուր ստանան։ Այստեղ կարծեմ մի ամիս առաջ էր այդ քննարկումները կամ ամիսը կես, խոսքը գնում էր 29 գյուղի մասին, այսօր հասկանալի է, որ դրանք կարող 49 են արդեն, և Արմավիրի և մյուս տարածաշրջաններում, և մենք չենք կարող դեմ լինել, որ գյուղացները, գյուղացիական տնտեսությունները ջուր ստանան կամ չստա, պետք է ջուրը ստանան, բայց ինչի հաշվին պետք է ստանան, հա, ոչ Սևանի հաշվին, կամ նույնիսկ եթե Սևանի հաշվին պետք է ստանան, այդ ջուրը դուք պետք է ցույց տաք, ասեք, այ հիմա այդ ջուրը տալիս եմ, հետո այդ ջրի փոխարեն մենք վերացնելու ենք այսինչ մեխանիզմներով, և միանգամից ուզում եմ ասեմ, որ 5 տարվա ռեժիմը միանշանակ անընդունելի է, եթե պետք է մենք հավաքվենք ստեղ մի քանի ժամ ժամանակ ծախսենք քննարկենք, հետ 5 տարին վերենք սակենք 1 տարի, հաջորդ տարվա կանխատեսումը ունենք, թե չունենք, թույլ է տալի մեզ բնութմանը, գիտությունը, այդ թվում մեր արգարժան ակադեմիկոսի ինչ որ արտահայտել է, մյուս ակադեմիկոսները, մեր բոլոր մասնագիտական կառույցները, մենք որոշակի կանխատեսումներ անենք։ Օրինակ, Նոբելյան մրցանակի դափնեկիր Ջեֆրի Սաքսը հայտարարել է, ուրեմն այսօր բոլոր միջազգային համաժողովներում, գիտաժողովներում, ոչ թե խնդիրը հարկային քաղաքականությունն է կամ վարչարությունը և այլ, կամ ներդրումային միջավայրը, խնդիրը գլոբալ տաքացումն է, Հայաստանի վրա գլոբալ տակացումը ազդել է, թե չէ, բա բերեք մասնագիտական ասեիք ստեղ, մասնագիտական ձեզնից պահանջում այդ ազդեցությունների գնահատումը դուք բերեք, և եթե տարեկան 36 միլիարդ տոննա արտանետում է կատարվում, ուրեմն աշխարհում 36 միլիարդ տոննա կապված և քարածխի և մյուս հանքային ռեսուրսների օգտագործման հետ և մազութի և այլ և այլ և այլը, բերեք տեսնենք Հայաստանի վրա այդ ազդեցությունը ինչպիսին է և ինչպիսի կանխատեսումներ մենք ունենք։ Հաջորդ խնդիրը կապված Թուրքիայում, Թուրքիայի ուրեմն Արաքս գետի Վրաստանի սահմանում, միջև Հայաստանի սահմանը, պարոն Անդրեասյան, դու գիտեք, երեկ ես նայում էի Արաքս Ախուրյան ջրարի տնօրենի հարցադրումները, ելույթը, և պարզվեց, որ չհասած Հայաստանի սահման Արաքսի վրա երկու խոշորագույն ջրամբար նախատեսում, մեկը 1.2 միլիարդ խորհրդ մետր, մյուսը 260 միլիոն խորհրդ մետր։ Այս խնդիրները պետական մակարդակի արտաքին նաև քաղաքականության շրջանակներում ոնց ենք մենք անում, կարող է հաջորդ տարի կամ 3 տարի հետո ավելի վատ վիճակի, կատաստրոֆիկ վիճակի առաջ մենք կանգնենք, թե չէ։ Հաջորդ խնդիրները կապված ձկնաբուծության հետ, դուք ծանոթ եք Ամերիա բանկի, Ամերիան այսօր կարծեմ մի շաբաթ առաջ հայտարեց, որ ինքը մտել է եվրոպական, աուդիտորական և
ուրեմն խորհրդատվական կոնսորցիումի մեջ 12 կազմակերպությունների հետ միասին, դա ուժեղ առաջընթաց Հայաստանի խորհրդատվական այս համակարգում, եւ բանը ձկնաբուծությունը եւ ջերմոցային տնտեսությունը որպես արդյունաբերական գյուղատնտեսության մաս, կարևոր մաս, բավականին լուրջ հիմնավորումա, որ զարգացում է։ Իստեղ կարծիքներ հնչեցին, որ Հայաստանում ձկնաբուծությունը չպետք է զարգանա, բայց ես հիշում եմ, որ այս հարցադրումը կառավարության մակարդակով, չեմ ուզում անուններ ասեմ, դեռևս 2001-2003 թվականներին հարցադրումներ եղել է, ես որ անընդհատ ասում եմ, որ դուք որպես ջրային տնտեսության կոմիտեի նախագահ, մյուսը որպես տնտեսության մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ, պետք է կառավարության նիստերում համապարփակ կառավարության ուղակների աշխատանքը համակարգված լինի։ Էլ եմ կրկնում, դուք ձեր ոլորտում, ձեր գլուխը կախ նորմատիվային դաշտում աշխատում եք, բայց ազդեցությունները հասարակության վրա, բնության վրա, ուրեմն ադեկվատ չեն։ Պետք է այդ ֆորմուլան գտնել, թե ոնց պետք է կառավարությունը համակարգված աշխատի։ Դրա համար էլ աննը կառավարությունն է, դրա համար էլ աննը կառավարությունն է, որ պետք է համակարգվի այդ գործունեությունները, այդ թվում պետք է աշխատեն գիտության հետ, մյուսի հետ, չորրորդի հետ, այդ թվում ազգային ժողովի հետ։ Հաջորդ խնդիրները ձկնաբուծությունից զատ, ուրեմն տեսեք, մենք ինչ ունենք Սևան Հրազդան, այս մասին ասվեց, ուրեմն անընդհատ սենց հեշտությամբ կրկնում ենք, ասում ենք, որ 7%-ի փոխարեն կորուստները 18%-ա։ Ինչքան է այդ մնացած 11%-ը։ Ես հարցրեցի, ասում եք, որ կարծեմ 18 միլիոն խորանարդ մետր, ես սա նորություն չի, սա տարիների ընթացքում եղել է այս կորուստները, եւ պարոն Մանուկյանը այստեղ հարցադրում է անում, որ հնարավոր է այդ, որ գերնորմատիվային կորուստների հետ կապված լրացուցիչ էլեկտրաէներգիայի արտադրում, որը չի արձանագրվում, ընդհանրապես հնարավոր է, տենց բան թե չէ, պատասխանները պետք է հստակ կլինեն, հնարավոր է թե հնարավոր չի, որովհետեւ այսօր իսկապես ուրեմն ջրային տնտեսության ոլորտից ուրեմն քվոտավորված Հայաստանի էլեկտրական ցանցերի ձեռբերումը ատոմակայանի հետ միասին ամենացածր գներն են, բայց այսօր էլ տեսեք ինչ հետաքրքիր բանի են գնացել։ Հայաստանի էլեկտրական ցանցերը բանկրոտային վիճակում է համարյա, տենց բան չի եղել, քանի որ ատոմակայանը պլանային անջատումներից ավել կանգնել է չգիտեմ քանի ամիս, ջուր չկա, որպեսզի այդ հիդրոէներգետիկայից ինքը ստանա, և թանկ ջերմոէլեկտրակայանների էլեկտրաէներգիա ա վերցնում ու անում։ Այս ազդեցությունների գնահատումը պետք ա լիներ, անպայման պետք ա լիներ, պետք ա որ այդ 11%-ը իջնի, թե 11%-ը կարող ա դառնա չգիտեմ քանի տոկոս կորուստների, կարող եք այստեղ ներկայացնել, թե դրա ազդեցությունը ինչ, իհարկե, մենք ձեզնից ակնկալում ենք մասնագիտական և համալիր գնահատականներ։ Մեկ բան էլ եմ ուզում ասեմ կապված ձկնաբուծության հետ, մեր գործընկերը այստեղ հնչեցրեց, ես ինքս դեմ եմ առանձնապես, որ անվանական բիզնեսի հետ կապված ինչ-որ հարցադրում, կամ եթե արվում է, պետք է լրիվ ճշգրտված արվի։ Ուրեմն պաշտոնապես հայտարարում, Գագիկ Սարոկյանը ձկնաբուծության ոլորտում հետաքրքրություններ չունի, և որևէ ուրեմն հարցադրում անել պետք է ճշտել, և նոր այդ հարցադրումները անել, անպայման ուզում եմ ասել, մենք իրավունք չունենք հարցադրումներ անել առանց հստակ ճշտումների, և այսպես խնդիրները առաջ տանելով պետք է հետևյալը ասեմ անպայման, որ այն բաները, որ Եղվարդի ջրամբարը, պարոն Այվազյան, մյուս ջրամբարները, այդ ջրամբարները, այդ որ դուք ասում եք պետք է ջրամբարաշինությունը զարգացնենք, այն լսումների օրակարգում էլ կար, բայց նոր ենք սկսելու ջրամբարաշինությունը զարգացնենք, հիմա պետք է ասենք, թե ջրամբարները երբ պետք է լինեին, հետ գնանք, ֆինանսավորման հետ կապված որն էր պրոբլեմը, մեր պատգամավորներից պրոբլեմը որն է, ես կարծում եմ, որ ես որպես ազգային ժողովի պատգամավոր պատասխանատվության բաղադրիչ ունեմ, տես չի, որ մենք այստեղ խոսում ենք, ասում ենք, այ դուք սենց տիանեիք, մենք էլ ունենք պատ, բայց դուք պետք է այդ պատասխանատվության բալանսը այստեղ ներկայացվի ճիշտ, պատասխանատվություններ բալանս ունի, մենք պետք է մեր անելիքի իմանանք, որ հետո չասենք, որ այ դուք բոլորը անկախ նրանից դուք այլ ընտրանք եք թե ընդդիմություն, բոլորս պատասխանատու ենք։ Ես ուրեմն ասեմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության տեսակետը հետևյալն է, որ մենք ձեզ առաջարկում ենք այդ 5 տարին հանել միանշանակ, և անպայման սահմանել 1 տարի, ոչինչ, մենք կարող ենք և արտահերթ նիստ անել, և ընթացքում լսումներ անել, այստեղ լրացուցիչ աշխատել և անդրադառնալ, դուք բերեք հաջորդ տարվա կանխատեսումը հստակ, մենք հասկանանք, թե ձեզ ինչի ա պետք այդ 5 տարին։ Երկրորդ և սրանից բխող հարցադրում, ես կիսում եմ, այո, մեր գործընկերների հարցադրումը, որ պետք է խորքային ջրերի ուրեմն բաց թողման ռեժիմը նույնպես օրենքի սահմաններում պատասխանատվությունը բարձրացնել օրենքի մակարդակի, ես դեմ եմ, որ դա նույնիսկ կառավարության որոշմամբ լինի, դա պետք է բարձրացվի օրենքի մակարդակի, և այն 8-9 մետրը խորքային հորերի, որ իջել են, դա մի օրում չի այդ իջեցում եղել, դուք այդ էլ պետք է այստեղ ասեք, ասենք մի տարի անցած զարթնեցինք, տեսանք 8-9 մետր իջել է այդ 600-700 հորերի, որի մի մասը դուք ասում եք 150-ը ձեր համակարգի հորերն են, մյուս արտակարգ իրավիճակների և համայնքների, որոնց մի մասի վրա չգիտեմ փականներ ա դրվել, և այլ, և այլ, մարդկանց պետք է, տեսեք,
հենց կառավարության գործունեությունն է, որ բալանսը տնտեսության եւ հասարակության հանրային կյանքի պահպանի, ոչ իսկ ով է ուզում ձկնաբույժներին վնասը, ոչ նրանք են ներդրումներ արել, բայց մենք պետք է կարողանանք ձկնաբույժների, էկոլոգիայի, սեվանի եւ մեր գյուղացիական տնտեսությունների շահերը հնարավորինս համատեղենք եւ պաշտպանենք. Եթե դա ձեզ մեզ չի հաջողվում, ուրեմն կառավարությունը անելիք չունի տեղ, բայց դրա համար էլ կառավարությունն է։ Ինքը պետք է կարողանա այդ շահերը զուգակցի եւ ճիշտ կարողանա խաղի կանոններ թելադրի։ Այդ ու պետք է գաք ասեք, թե որտեղա որ այդ շահերի այդ համադրումը չի հաջողվում։ Ես նորից հստակ ուզում եմ ասել, որ վաղվա քվեարկության ժամանակ Բարգավաճ Հայաստան խմբակցության դիրքորոշումը կախված կլինի այս մեր հարցադրումների ձեր արձագանքից, իսկ ավելի հստակ 5 տարին հստակ 1 տարի դարձնելու ուրեմն ձեր վերաբերմունքի։ Շնորհակալություն։